Դրանցարկության հետևանքով ձախ կողմը անվադորի մի պա պոկվել է, երևի թե, հա, աջ դեպի ուղղության վրա կպել է էլեկտրասյանը, հրդեհվել է մեքենան, բացարձակապես ոչ մեկը չի վիրավորվել։ Ուղևորներ եղել են մեջը։ Ուղևորներ եղել են, նորմալ է վիճակը, բոլորի տարհանվել են հետո, հա։ Իրանք դուրս են եկել մեքենայից, ամեն ինչ նորմալ է։ Իսկ վարորդի վիճակը։ Վարորդի վիճակը լավ է, ուղևորների վիճակը լավ է։ Հա, բացարձակ ոչ մեկին ոչինչ չի պատահել։ Հարվածից հետո է միանգամից հրդեհը բռնել։ Հարվածից հետո, հա, էլեկտրասյանը հարվածելուց հետո հրդեհը բռնկվել մեքենայի այդ շարժիչի կողմից, բայց ուղևորները վարորդը բոլորը հասցրել են, դուրս են եկել։ Ճիշտ հասկացան, որ անիվի հետ է, հա, կապված եղել խնդիրը։ Ձախ կողմի անիվը առաջահասկի ձերևում է, վիրավորներ չկան, բացարձակ ամեն ինչ նորմալ է, անիվի հետ, ну, կոտրվելու արդյունքում մեքենան մի փոքր կողքի վրա չի եղել կառավարվել վարորդի կողմից, հարվածել է էլեկտրասյանը, որից հետո էս նման վիճակն է եղել։